Բայլույս մեզ շատ սիրելի հերոսադիտողներին, հաճախում են գերազ, տեսնում են գիշերը, բայց նաև բաց չէ լինի, որ երազկոտ էություն մի քիչ ունենայինք մեր կյանքում, որովհետև դա մի քիչ թեթևացնում է մեր կյանքը և կարծես ապագայի նկատմամբ հույսով, եռանդով ուժով է լսում ինչ-որ բան իրականացնելու համար։ Մշտապես մենք տեսնում ենք երազներ և շատ անգամներ քննարկել ենք երազատեսության մասին, սակայն այսօր էլ որքան էլ կա նախախնամություն, այսօր կանրադառնանք այդ նախախնամությանը, որին այդքան տուրք են տալիս մեր հայ ժողովուրդը և ինչու՞ չէ, առհասարակ մեր կենցաղում տարածված է այս փաստը, և հատկապես վերջերս շատ արդիական է դարձել Վանգայի թեման նրա գուշակությունները, այսօր առանձնացրել ենք մի քանի կետ ըստ Վանգայի, թե ինչ է առհասարակ երազում նշանակում խնձորը։ Ըստ Վանգայի, եթե երազում ծառից խնձոր եք քաղում, դա նշանակում է, որ ձեր կյանքում կզարգանան այնպիսի իրադրություններ, իրավիճակների մեջ կհայտնվեք, որ այս դեպքում երկրային կյանքը հասկանալու համար լուրջ անհրաժեշտություն կզգաք, դա կյանքային իրավիճակներում ավելի բարդ բաներ հասկանալու կարիք կզգաք։ Ըստ Վանգայի, եթե դուք ծառից խնձոր եք քաղում, ապա կստացվի այնպես, որ դուք ձեզնից տարեց մարդու հետ կշփվեք, որից հետո բավականին մեծ իմաստնություն ձեռք կբերեք, իսկ ձեզնից պահանջում է առհասարակ բարի վերաբերմունք տվյալ մարդու հանդեպ, հակառակ դեպքում դուք ձեր գլխին մեծ փորձանք կբերեք։ Իսկ եթե երազում ըստ Վանգայի որտնած խնձոր եք տեսնում, ապա դա նշանակում է, որ դուք սուտ ինֆորմացիա եք ստանալու և պետք է ձեր պլաները այնպես կարգավորեք, որպեսի պարտության չմատնվեք։ Հետաքրքիր էր այսքանը երազատեսության մասին, թերևս սա այն ժամն է, երբ հարևաններով հավաքվում են սուրճի բաժակի շուրջ և փորձում են քննարկել, թե օրվա սկիզբը ինչպես են սկսել և ինչ է սպասվում առհասարակ ըստ երազների, սակայն նախախնամություններին այնքան տուրք չենք տալիս, շարունակում ենք մեր օրը, ժպտում ենք և պետք է պարզապես մեր օրգանիզմի ռիթմը արագացնենք և բարձրացնենք տրամադրությունը, ինչին էլ կնպաստի իհարկե։ Սցենարի ընկնել է նստիր վրա։ Այո, թատրոնում այսպիսի մի սովորություն կա, եթե ընկնում է հանկարծ սցենարը, պիեսը անպայման բոլոր դերասանախումբը ստիպում է այդ մարդուն նստել վրան, որպեսզի պիեսը գործը հետագայում անհաջողության չմատնվի։ Երազախոսությունից և նախախնամություններին չենք հավատում, ուստի եթերեք շարունակում ենք և վայելում ենք երաժշտություն։ Շելի հերոսադիտողներ, հիմա խոսելու ենք շատ հետարքիր թեմայից, կարծում ենք կամքի ուժին վերաբերող հարցերը շատ-շատային հետարքրող հանգամանք են և մենք ուզում ենք ներկայացնել կամքի ուժին վերաբերող հատկանիշներ, թե ինչպես պետք է անել, որպեսզի կամքի ուժը ավելի հստակ դրսևորվի և նպատակին ծառայի։ Գիտնականները պնդում են, որ կամքի ուժը ոչ միայն հզոր միջոց է նպատակին հասնելու, այլ նաև ինչու՞ չէ առողջության և մնացած բնակավարների հասնելու համար, և անգամ նրանք ասում են, որ կամքի ուժը ինտելեկտից շատ ավելի լուրջ կարող է հաջողության հասնելու հարցում իր դերակատարություն ունենալ, քան թե ինտելեկտ, այսինքն կամքի ուժը շատ հզոր գործոն է։ Եթե այս դեպքում ենթադրենք ինտելեկտի հարցում ինչ-որ դու լավ չպլանավորես քո գործը, բայց կամքի ուժով դու ունենաս առաջինալով, հաջորդ անգամ քո սխալ ուղղելով, էլի կգնաս առաջ։ Այո, կամքի ուժը ինչպես նաև օրգանիզմը արժեմ մարզել և դրան էլ հաջորդում են որոշակի վարժություններ և հոգեբանները խորհուրդ են տալիս նախ սկսել խոսքից, վարժեցնել խոսքը, հստակ պետք է մարզումներ կատարել և օրական 1-2 ժամ պետք է հատկացնել խոսքի մարզմանը, ինչ պետք է անել, նախ պետք է հակիր ձևակերպել միտքը, պորտաբույծ բառերը պետք է բացակայեն բառապաշարից և որքան էլ սովոր բառեր կան, պետք է գտնել դրանց հոմանիշ ավելի գեղեցիկ բառերը և բառապաշարն էլ ավելի գեղեցիկ կդարձնեք, ինչն էլ կարող է կամքի ուժի ամրապնդման համար միջոց հանդիսանալ, ընդամենը 1 ամսում դու կարող եք գեղեցիկ խոսք ունենալ, ինչն էլ կարծում եմ շրջապատում շատ ավելի հաճելի է լսել։ Եվ կարծում Դինարա ջան, այսպես մի գնդակով 2 նապաստակ ես խփում։ Այո, համ գրագետ խոսել ես ու համ կամքի ուժ ես զարգանում։ Այո, գիտնականները խորհուրդ են տալիս նաև նպատակը գրագետ դնել, ինչ է սա նշանակում, նշանակում է, որ մենք մեզ անիրականանալի իրավիճակների մեջ չենք դնում և չենք փորձում հասնել, երբ որ մի նպատակ մենք մեր առջև դնում ենք և չենք հասնում, պետք է ետնայինք, արդյոք դա մեր ուժերի հնարավորության չափով էր դրված այդ նպատակ, արդյոք մենք դա ընդհանրապես հնարավոր էր մեր կողմից իրականացնել, թե ոչ, այս դեպքում, երբ որ նրանք ասում են մենք մեզ համար անհասանելի նպատակներ ենք դնում, այդ դեպքում ձախողվում ենք և կոտրվում է մեր սիրտը և ասում ենք ես չեմ կարող ամեն դեպքում, պետք է միշտ նպատակները գրագետ ձևով դասավորել, որպեսզի կարողանանք այդ
պրեգրադա, չգիտեմ, հայերեն ինչպես է, որպես կարողանանք հաղթել, դժվարությունները կարողանանք հաղթել։ Ինչպես քիչ առաջ նշեցինք, մեր օրգանիզմը նույնպես նպաստավոր է կամքի ուժի դրսևորման համար, քանի որ ինչպես օրգանիզմը հոգեկանը նույնպես մարզվում եւ կամքի ուժը կարելի է դրսևորել հենց այդպես, ուստի մարմնամարզության միջոցով էլ մենք կարողանում ենք մեր օրգանիզմին տալ այնպիսի լուծումներ, որը կարող է նպաստել կամքի ուժի զարգացմանը։ Առհասարակ կանոնավոր մարզումներով զբաղվող մարդկանց մոտ հազվադեպ է նկատվում կամքի ուժի խնդիրներ, ուստի մեզ ավելի դիմացկուն երանդուն դարձնելու համար պետք է զբաղվել ֆիզիկական աշխատանքով։ Եվ որպեսի առաջին ամենաբարձր շփոթը մեզ համար այնքան ծարաբեռնված չէ թվա, պետք է պարզապես ընտրել պրոֆեսիոնալ մարզիչ։ Նաև շատ կարևոր խորհուրդ, այս հետաքրքիր էր ինձ համար, ինձ գրավեց, մասնագետները խորհուրդ են տալիս ուշադրություն դարձնել շրջապատին։ Նրանք ասում են, որ շատ վարակիչ է ցուլանալը, նպատակին չհասնելը, եւ այս դեպքում պետք է ընտրել կարգապահ ընկերների, որոնցից շատ բան կարելի է սովորել։ Հաճախ նրանց այդ ժամանակ անցկացնելով մենք տեսնում ենք, թե ինչպես են նրանք հստակ պլանավորում իրենց անելիքը եւ շարժվում առաջ։ Իսկ այն ընկերները, ովքեր ուղղակի հոսանքին տրված այսպես ծուլորեն ապրում են, նրանց հետ դուք նույն կերպ կսկսեք սովորել այդպես ապրել։ Դրա համար ասում են, ընտրեք ես համար կարգապահ ընկերներ եւ ավելի շատ ժամանակ անցկացրեք, այս նորից կնպաստի նրան, որ դուք ավելի կամքի ուժը ձեր մեջ կզարգացնեք։ Այսքանն է կամքի ուժի դրսևորման մարզման։ Այս բաժնում մենք էլի կշարունակենք մեր հոգեբանների առաջարկած խորհուրդները, իսկ այժմ պետք է դիտենք վարսահարդարական խորհուրդները, որոնք ոչ պակաս կարևոր են առասարակ մեր տրամադրության համար։ Գեղեցիկ տեսք, լավ տրամադրություն։ Հետևենք խորհուրդներին եւ մշտապես լինենք գեղեցիկ եւ ժպտերես։ Մենք տաղավարում ենք հարգելի հեռուստադիտողներ եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, ինչպես նաեւ հիշեցնեմ, որ մեզ կարող եք դիտել նաեւ on-line հարթակում www.fortunatv.am հասցով, ինչպես նաեւ հետեւել Facebook-յան մեր պաշտոնական էջին։ Ինչ որ շարունակում ենք, այս անգամ էլ կներկасնենք այն տարածված 3 սխալները, որոնք հանդիպում են ֆիթնես ակումբներում եւ խանգարում են նիհարելուն։ Իհարկե քիչ առաջ մենք նշեցինք, որ սպորտով զբաղվելը նպաստում է կամքի ուժի ձևավորման, ուստի կարող եք սկսել հենց այսօր եւ պրոֆեսիոնալ մարզիչը նույնպես կարող է նպաստավոր լինել, սակայն պետք է բացառել այս 3 սխալները։ Մենք սպորտով զբաղվելիս առհասարակ ուզում ենք շատ արագ նիհարել եւ երբեմն արդյունքներ չնկատելով հիասթափում ենք եւ դադարում ենք առհասարակ այդ մարզումներից, մարզումներով զբաղվել, ինչը կատարվում, բայն նկայանում է նրանում, որ մենք ֆիզիկապես շատ ծանրաբեռնում ենք մեզ եւ արդյունքը չենք տեսնում, ինչու որովհետեւ ինչքան էլ որ մենք սնդակարգին պետք է ճիշտ հետևենք, այնուհանդերձ պետք է ծանրաբեռնվածությունը նույնպես լինի ֆորմալ եւ լինի սնդակարգին համապատասխան։ Եվ շատերի մոտ հարց է առաջանում, ասում են, երբ որ զբաղվում եմ մարզումներով, արդյոք կարող եմ անսահմանափակ քանակությամբ ուտելիք ընդունել, սնունդ ընդունել, բայց սա բացարձակապես սխալ է եւ չի կարելի։ Սիրելի հեռուստադիտողներ, որովհետեւ մասնագետները խորհուրդ են տալիս, որ պետք է ամեն դեպքում ծախսվող էներգիայից մի քիչ քիչ սնունդ մտնի, որովհետև այդ մարզումները այրում են ճարպերը եւ պետք է ամեն դեպքում օրգանիզմ որոշակի սնունդի դեֆիցիտը մի քիչ պահպանվի, որպեսզի նա շատ ավելի քիչ մտնի, քան կարող է մարզել, մարսվել այդ դեպքում եւ հալվել ճարպերը մարզումների ընթացքում։ Այսինքն, եթե առաջ ուտում ենք դրանք խոսքի օնակ 2 կիլոգրամ օրվա ընթացքում, հիմա պետք է ուտենք 1.5 կամ 1.8 մոտավոր, որպեսզի կարողանա ոչ թե ավելի շատ, որպեսզի մտածենք, որ միևնույն է սպորտով կզբաղվենք ճարպերը, դա հոգեբանական խնդիր է, որ շատերի մոտ հանդիպում է, չէ՞ որ ես սպորտով եմ զբաղվում, կարող եմ սա էլ մի փոքր ինձ թույլ տալ։ Ընդհակառակ, ինչպես նշեցիր, պետք է որովհետև մարզումները հալեցնում են ճարպերը եւ եթե նրանք շատ ավելի սնունդ է գալիս օրգանիզմ, նրանք ի վիճակի չեն այդքան ճարպերը հալեցնել։ Ամեն դեպքում պետք է դեֆիցիտը պահպանել։ Եվ ինչու են սկզբում նիհարում դեմքը, կուրծքը, ապա միայն ազդրերի եւ փորի շրջանի ճարպերը, եւ դա էլ կարող է խնդիր հանդիսանալ, որպեսզի շատ արագ հաստատվան եւ թողնեն հասարակ մարզումները, ինչը կատարվում։ Բանը կայանում է նրանում, որ սպորտով զբաղվելիս եւ մարզումների գնալիս սկզբում դեմքի եւ կրծքի հատվածի ճարպերն են հալվում, որովհետև այդ մասերում առհասարակ արյան շրջանառությունը շատ ավելի լավ է, ինչն էլ կարողանում է ներծծել այդ ճարպերը, իսկ ազդրերի եւ փորի շրջանում եղած ճարպերը գրեթե այդ
ժամանակահատվածում չեն կարողանում որևէ կերպ սնուցել մաշկը եւ ճարպերը հալեցնել։ Ուստի եւ չնկատելը արդյունք շատ կանայք եւ ինչու՞ չէ նաեւ տղամարդիկ հիասթափում են եւ չեն գնում։ Այսինքն ամեն ինչ պետք է լինի աստիճանաբար դեմք կրծքի հատվածի ճարպեր այնուհետեւ որովայնի եւ առհասարակ ազդրերի շրջանի։ Որովհետեւ արյան շրջանառությունը այդ շատ ավելի արագ կատարվում եւ ավելի հեշտ է նիհարություն ստացում։ Ինչպես ազատվել ազդրերի եւ փորի շրջանում ճարպերի շերտերից, այդ դեպքում պետք է օգտագործել հատուկ դիմակներ, քսուկներ եւ մերսումներ, եւ մասնագետները խորհուրդ են տալիս օգտագործել հատուկ կտորներ, որոնք թրջվում են մեկ տակ, մեկ սառը ջրով եւ պետք է այդպես փոխարինել։ Այսքանը փորձեք պահպանել ձեր գեղեցկությունն ու առողջությունն, որից կարող է նաև կախված լինել ձեր տրամադրությունը եւ առհասարակ որքան մարդ իրեն ավելի հանգիստ է զգում, որքան ինքն իրեն սիրում է այնպիսին, ինչպիսին որ կա, այնքան ավելի հեշտ է շրջապատում ինքնադերսևորվում եւ այնքան ավելի հեշտ է նրա համար ժամանակը եւ առհասարակ սոցիալական պայմաններն ու սոցիալական ասման խնդիրներին էլ ավելի այլ կերպ է նայում։ Եղեք գեղեցիկ, շփտացեք հաճախ եւ մշտապես պահպանեք ձեր առողջությունը։ Իսկ այժմ մեզ մոտ կարճատև դադար է, որի ընթացքում իհարկե մենք տեսանյութի ձևով կտեսնենք որոշակի նորություններ, որոնց մասին անհրաժեշտ է եւ ինչու՞ չէ ավելի հաճելի է իմանալ։ Անշուշտ։ Կյանքում լինում է միայն երկու իրական ողբերգություն. առաջինը, երբ չես ստանում այն, ինչ ուզում ես, եւ երկրորդ, երբ ստանում ես։ Այսօր օկտեմբերի 16-ին է ծնվել ծագումով իռլանդացի բրիտանական հանրաճանաչ բանաստեղծ, գրող, դրամատուրգ, քննադատ Օսկար Ֆինգլ Օֆլայերթի Ուիլիս Ուայլդը, կամ ինչպես հայտնի է, Օսկար Ուայլդը։ Նրա հայտնի ստեղծագործություններից են Դորիան Գրեյի դիմանկարը Վեբ, Սալոմե ողբերգությունը, կինը անարժան ուշադրության, լրջախոհ լինելու կարևորությունը կատակերգությունները, ինչպես նաև երջանիկ արքայազն հեքիաթների ժողովածուն եւ մի շարք այլ ստեղծագործություններ։ Օսկար Ուայլդի ստեղծագործություններին հարիր են նուրբ հումորն ու յուրօրինակ գեղագիտությունը։ Կյանքի օրոք եղել է Լոնդոնի ամենահայտնի թատերագիներից մեկը։ Օսկար Ուայլդը ապրել է աշխարհիկ շքեղ կյանքով, իսկական դենդի կյանք եւ արել, բայց քչերը գիտեն, որ նա ավարտել է Օքսֆորդը կարմիր դիպլոմով 1878 թվականին։ Երբ Ուայլդին հարցրեցին, թե կանայք ինչու են սիրում տղամարդկանց, նա պատասխանեց. «Ամենի պատճառը մեր թերություններն են, եւ դրանք շատանում են, հավաքվում, հասնում անհրաժեշտ քանակի, կանայք սկսում են ներել մեզ ամեն ինչ, նույնիսկ մեծ խելքը»։ Օսկար Ուայլդի գրազը։ Երբ Օսկար Ուայլդը մեկնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, նրան հանդիպում է գրազների մի սիրահար եւ առաջարկում է գրազ գալ։ Գրազը կհաղթի նա, ով կկարողանա ասել ավելի շատ եւ ավելի մեծ սուտ։ Օսկարն առաջարկում է ամերիկացուն, որպեսզի նա սկսի։ Եվ վերջինը սկսում է մի ամերիկացի ջենտլմեն նախադասությամբ, Օսկարն ընդհատում է նրան եւ անմիջապես հաշվում պարտության հետ։ Մահից ոչ շատ առաջ Օսկար Ուայլդը փոխել է իր անուն ազգանունը Սեբաստիան Մելմոտի, բայց բոլորից համար էլ մնացել է Օսկար Ուայլդ։ Հերթադիտողների հարցման արդյունքի հիման վրա, որ նիականացրել է BBC ընկերությունը, 2007 թվականին Օսկար Ուայլդը ճանաչվել է ամենասրամիտ եւ հումորային բրիտանացին։ Օսկար Ուայլդի միակ վեպը Դորիան Գրեյի դիմանկարը գրվել է ընդամենը 3 շաբաթվա ընթացքում, եւ թերևս այն միակն է պատմության մեջ, որ էկրանավորվել է ավելի քան 25 անգամ։ Во что ты превратился? Я тот, кем ты меня сделал! Что там? Отдай ключ! Я видел свою душу. За нее придется платить. Токио и Диснейленду мурбаканнери тана кахвате Дориан Грей Диманакара. Որոշ ժամանակ անց գեղեցիկ երիտասարդի դիմանկարը վերափոխվում է սարսափելի ծերունու կերպարի։ Գոյություն ունի նույնիսկ այսպիսի հիվանդություն՝ Դորիան Գրեյի սինդրոմ, երկրպագություն երիտասարդությանը և վաղ ֆիզիկական ծերացումից։ Այսպիսի հոգեբանական իրավիճակ ավելի շատ հանդիպում է հանրային հայտնի մարդկանց մոտ։ Հրատարակումից անմիջապես հետո Դորիան Գրեյի դիմանկարը վեպը մեծ սկանդալ առաջացրեց։ Անգլիացի բոլոր քննախոսները դատապարտեցին գիրքը որպես անբարո ստեղծագործություն։ Որոշ քննադատներ նույնիսկ պահանջում էին առհասարակ արգելել գիրքը, իսկ հեղինակին դատել։ Օսկար Ուայլդը մեղադրվում էր հանրային բարոյականությունը վիրավորելու մեջ։ Բայց հասարակ ընթերցողը գիրքը ընդունեց մեծ սիրով եւ մինչ օրս այն համարվում է ամենասիրելի եւ ամենաընթերցված վեպերից մեկը։
Օսկար Ուայլդը մեկ անգամ կատարել է ասելով. «Այս կյանքում հնարավոր է հաղթահարել ամեն ինչ ու ապրել, բացի մահից»։ Բայց նա ինքը կարողացավ հաղթահարել նույնիսկ մահը։ Օսկար Ուայլդի անունն ու հիշատակը ապրում են մինչ օրս։ Ամեն օր նրա գերեզմանին են գնում անհաշիվ թվով նրա տաղանդի սիրահարներ։ Հուղարկավորված է հայտնի գրողը Փարիզի Պեր Լաշեզ գերեզմանատանը։ Նրա գերեզմանին կանգնեցված է հուշարձան թևավոր սֆինքսի տեսքով, որը զարդարված է ամբողջությամբ անհաշիվ համբույրներով։ Օսկար Ուայլդը ինքը շատ յուրահատուկ և օրիգինալ մարդ է եղել, միգուցե դա է պատճառը, որ նրա գերեզմանին այսպիսի յուրահատուկ ավանդույթ է ձևավորվել՝ թողնել կարմիր շրթնելքի հետքեր համբույրի միջոցով։ Առաջին համբույրի հետքերը հայտնվել են 1990-ական թվականներին։ Նրա երկրպագուներն իրենց պարտք են համարում համբուրել նրա հուշարձանը և թողնել իրենց շրթներքի հետքերը։ Իշխանությունները նույնիսկ վճռական քայլի են գնացել, սահմանելով տուգանք 9000 եվրոյի տեսքով։ Սակայն սիրառած զբոսաշրջիկներին դա ևս չի կանգնեցրել։ Նրանք կարողանում էին հասցնել համբուրել և փախչել հանցանքի վայրից նախքան ոստիկանության ժամանելը։ Շրթներքը ներծծվում է գրանիտի մեջ և այն գրեթե անհնար է մաքրելը։ Այսօր սֆինքսը բառացիորեն համբուրված է։ 2011 թվականին մեծ գրողի 111 ամյակի արդիվ իշխանությունները որոշեցին պաշտպանել նրա հիշատակը ապակե պատնեշով, բայց դա ևս չկանգնեցրեց երկրպագուներին։ Նրանք այսօր էլ համբուրում են այդ ապակե պատնեշը, ծաղիկներ և նամակներ նետում պատնեշից ներս։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք և Բացենյակը դարձյալ ողջունում է ձեզ։ Այս անգամ Լիանան միացել է մեր ընթացքին, մեր եթերին, որտեղ մշտապես մենք ներկայացնում ենք ամենաները։ Պարզենք, թե այսօր ինչ ամենաներ է պատրաստել մեզ համար Լիանան, և ողջունենք։ Բարի Լիանա։ Տրամադրությունը։ Լավ է, շնորհակալություն ձերը։ Շլացուցիչ։ Այո։ Թեման այսօրվա մի փոքրիկ, շատ փոքրիկ թռչունի մասին է, որի մասին բոլորը գիտեն, կոլիբրին, բայց չեմ կարծում, որ ոչ բոլորը գիտեն նրա մասին մանրամասն տեղեկություններ։ Բնավորության գծերը, նախասիրությունները և այլն, այո։ Այո։ Այսպիսով կոլիբրին աշխարհում գոյություն ունեցող ամենափոքրիկ թռչունն է։ Նրանց ամենամեծ տեսակը չի գերազանցում 2 գրամը։ Իսկ ամենամեծերը, որոնք ունեն ընդամենի շամեղվի մեծություն, համարվում են գիգանտներ։ Այս թռչունները շատ վառ գույներ ունեն և կարող են աչքի առաջ փոխել իրենց գույնը, նայած թե որ ուղղությունից է լույսը ընկնում նրանց վրա։ Կոլիբրիները տարածված են հիմնականում կենտրոնական և հարավային Ամերիկայում և գոյություն ունի շուրջ 160 տեսակի կոլիբրիներ։ Նրանք շատ փոքրիկ են և կտուցը նման է ասեղների, իրենց ասեղանման կտուցներով օդում կախվում են ծաղիկի վրա և նեկտար հավաքում և որսում են շատ մանր միջատներ։ Սովորաբար նրանք այդ թևերի շարժումների ընթացքում շատ էներգիա են կորցնում և այդ իսկ պատճառով շատ ակեր են համարվում և ուտում են իրենց քաշից 2 անգամ ավելի ուտելիք։ Փոքրիկ են, բայց ուտում են շատ։ Պստիկ են, բայց ճստիկ են։ Ահա, կոլիբրիներ, եկ կոլիբրիներ օրինակ, նրանք ծառի ճյուղերի վրա փոքրիկ բույներ են հյուսում ձագանելու նպատակով և ամենափոքրիկ բույնը ընկույզի կճեպի մեծություն ունի։ Նրանք այդտեղ դնում են 2-3 ծու, որոնց մեծությունը չի գերազանցում 2-3 միլիմետր կամ միլիգրամ, ավելի ճիշտ ներողություն։ Եվ արդեն երբ ճուտիկները դուրս են գալիս, նրանք 2-3 շաբաթ անընդմեջ կերակրում են նրանց, որից հետո արդեն ինքնուրույն են դառնում այդ ձագուկները։ Ձագուկները ծնվում են կույշ և մերկ առանց փետուրների։ Երևի այսքանը, հիմնականում այս կոլիբրիները այժմ շատ հազվագյուտ են և գտնվում են ոչնչացման եզրին, այդ իսկ պատճառով գտնվում են պահպանության տակ և չեն թույլատրվում նրանց դիպչել կամ վնասել։
Այն դեպքում շատ հետաքրքիր է հասո ստեղծագործությունը, ինչ մեկ կարող ասեմ Ջայլամին որպես թռչում այդքան մեծ եւ նույնը թռչում եւ այդքան փոքրիկ, ինչպես երկիր մոլորակը ամենամեծ մոլորակների մոտ, դա փոշի հատիկի պես այնքան մեծ մոլորակներ կան, շատ հետաքրքիր է նաեւ իմանալ կոլիբրի մասին։ Շնորհակալություն Լիանա։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետեւ մենք կնմիջվենք մեր հյուրին դիմավորելու, որից հետո կվերադառնանք հյուրասրահ։ Հարգելի հեռուստադիտողներ, եթերում Բացենյակն է եւ սիրով ողջունում ենք ձեզ եւ շարունակում ենք մեր ընթացքը։ Իհարկե հյուրասրահ բաժինն է, որտեղ մենք հյուրընկալել ենք մեր հյուրերին, ես սիրով կներկայացնեմ նրանց։ Այսօր Բացենյակի տաղավարում հյուր են Կապանի Ալեքսանդր Շիրվանզադեի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Արամ Հայրապետյանը եւ Ջեմա Ադամյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ։ Շնորհակալություն շատ։ Ուրախ ենք ձեզ այսօր տեսնելու մեր տաղավարում եւ ինչն է ձեզ բերել Վանաձոր։ Վանաձորը բերել է փառատոնը, բնականաբար, եւ թույլ տվեք շնորհակալություն հայտնել նախ քաղաքին ջերմ ընդունելության համար, շնորհակալություն հայտնել պրոֆեսոր, ռեժիսոր, ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանին, ով հրավերքը ուղղեց մեզ, նա ժամանեց, ասեմ, որ ժամանեց Կապան, տեսավ մեր ներկայացումը Կապանի թատրոնի ամպրոպը Աստրովսկու, հավանելով հրավիրեց այստեղ մասնակցելու գեղեցիկ փառատոնին։ Շատ ուրախ ենք ընդունել մեզ մեր քաղաքում, իսկապես հրաշալի է տեսնել տարբեր Հայաստան տարբեր քաղաքների թատրոնների, եւ ինձ որպես արվեստագետ միշտ հետաքրքրում է, թե ինչպես է արվեստի նկատմամբ սերը սկսվում։ Ձեզ մոտ օրինակ ինչպես առաջացավ ճիմ աճը։ Ճիշտն ասած, սերը դեպի արվեստ իմ մոտ դեռ մանկուց էր, որովհետեւ մայրս եւ հայրս արվեստի մարդիկ են։ Մայրս աշխատել է թատրոնում եւ այսպես ասած ես կարելի ասել մեծացել եմ կուլիսներում։ Հենց այդտեղից էլ սկսվեց սերը դեպի թատրոն։ Շատ բարի։ Այ իմոտ։ Իմոտ, ասեմ, ճիշտն ասած, մեր Գերդաստանում կա արվեստագետներ, սկզբից սովորել եմ երաժշտական բաժին, բայց ավարտել եմ նաև Կապանի արվեստի մշակույթի քոլեջը, 4-րդ կուրսում բացահայտվեցին դերասանական ակումբները եւ շարունակեցի արդեն այս արվեստի մեջ, այս ճյուղի մեջ։ Շատ բարի։ Ուրախ եմ, որ Վանաձորը ունեցել է առիթը նաև հյուրընկալելու մեր արդեն դրամատիկական թատրոնին Շիրվանզադեի անվան Կապան։ Ճիշտ ասած, մենք առաջինը չէ։ Առաջինը չէ, ես ուզում եի հարցը ասել, բայց ձեր պատասխանը էլ ավելի արագ է։ Իսկապես առաջինը չէ, մենք խաղացել ենք նաև Ալավերդիում Լորի փառատոնը, հա, մենք ամեն տարի մենք մեր մասնակցում ենք։ Շատ բարի, դուք Լորիում բազմիցս հանդես եք եկել, իսկ Վանաձորում սա Վանաձորում թատրոնը հանդես է եկել, բայց ես որպես երիտասարդ դերասան Վանաձորում առաջինն եմ։ Դեռևս առաջին։ Իսկ որպես դերասաններ առասարակ որ դերակատարումներով եք հանդես գալիս եւ սա արդյոք ձեր առաջի բանալը։ Ճիշտ ասած, իմ մոտ առաջի լուրջ խոշոր կերպարը չէ, ունեցել եմ խոշոր կերպարներ ու փորձել եմ յուրաքանչյուրի մոտենալ իր տեսակի մեջ, իր հոգեբանության մեջ, որպեսզի կարողանամ ասելիքը հասցնեմ հանդիսատեսին։ Բայց իմ մոտ սա կարելի ասել առաջին լուրջ կերպարներ, որովհետև նախ նշեմ, որ ես սովորում եմ Երևանի եւ Թատրոնի կինոյի պետական ինստիտուտի Գորիսի մասնաճյուղի Կապանի կուրսում Հրաչագասպեր, պրոֆեսոր, ժողովրդական արտիստ, նրա արվեստանոցում։ Այո, եւ սա իմ առաջին լուրջ կերպարն էր, որը նաեւ պարտավորեցնող է շատ, եւ մեր ավակ ընկերների, մեր ռեժիսորների, մեր կոլեգաների շնորհիվ կարողացանք այսպես ասած հաղթահարել։ Նաև ցանկալի է վերադառնալ Կապան եւ հետարքիր է, ինչպես է թատերական կյանքը Կապանում, արդյոք հետարքրված են հանդիսատեսը թատրոնով։ Իհարկե, Կապանում շատ բուրն է անցնում թատերական կյանքը, ունենք շատ լավ հանդիսատես, խստապահանջ հանդիսատես, եւ ուզում եմ նշեմ նաեւ, որ այս ամսի վերջին 29-30-31 վերջի մի շաբաթը նշվելու է Կապանի թատրոնի 80-ամյակը։ Եվ այդ կապակցությամբ ես, եթե թույլ կտաք, ուզում եմ նաև շնորհավորել մեր բոլոր կապանցիներին։ Իհարկե։ Որովհետեւ կա, չէ՞, ասում են, եթե քաղաքում չկա թատրոն, ուրեմն այդ քաղաքը քաղաք չէ։ Իսկ մեր քաղաքում փառքաստոր կա թատրոն, կա ներկայացումներ, կա ունենք հանդիսատես եւ պատրաստում ենք 80-ամյակը նշելու։ Հրաշալի է, շատ ուրախ ենք, իսկապես առանց թատրոնի քաղաք կարծես մեռած, եթե չկա արվեստի հենց այդ ճյուղը։ Հետաքրքիր է, որ ամպլուան է, որ ձեզ ավելի շատ ձգում է, կա հատուկ ամպլուա, թե բոլոր ոճերում է ձեզ լավ եք զգում։ Չէ, որ ասեմ, կոնկրետ ամպլուա կա, այդպիսի հասկացողություն չկա, բոլոր կերպարները ճիշտ է բարթա
կառուցել, բարթա իհարկե վերաբանավորել, եթե երկրպարի իհարկե խաղացել է բեբի հսկաները, ինչպես ասենք Հովանես Աբելյանը, բայց փորձում ենք տեղավորվել, փորձում ենք տալ այն, ինչ որ պահանջում է դրամատուրգը կամ ռեժիսորը։ Շատ բարի, ահա։ Չեմ այս ինձ։ Ես հենց հարցս։ Հատուկ ոչ կա, որ ենթադրենք կա դրամատիկական, կա կատակերգական, որի մեջ ավելի, որի մեջ է քեզ ավելի լավ զգում։ Չնայած իմ, այսպես ասած, դեռ շատ քիչ պրակտիկայի, ես թատրոնում եմ դեռ 2 տարի, բայց խաղացել եմ թե կատակերգություն, թե դրամա, թե հեքիաթներ, թե մանկական ներկայացումներ, չկա այնս կոնկրետ ինչ որ ժանր, որ ասեմ ավելի հանգիստ եմ զգում։ Երևի չգիտեմ, դեռ իմ տարիքից է կամ ուսանող լինելուց է, բայց այսպես ասած, դեռս կողմնորոշված չէ այդ պահակը։ Ոչ թե կողմնորոշված չեմ, այլ բոլոր ժանրերում ինձ մի քիչ դեռ կաշկանդված եմ զգում։ Ճիշտ ասած, այսպես ասած, անկերտ։ Քանի որ Ջեման դեռ ուսանողուհի է եւ մեր թատրոնում կա կուրս, կապանի կուրսն է, որիսի մասնաճյուղի մեր տնօրենը, Հայաստան Հանրապետության վաստակավոր արտիստ Մովսես Խորենացի մեդալակիր Կամո Արզումանյանը հնարավորություն է տվել ուսանողներին միևնույն ժամանակ մասնակցել թատրոնի ներկայացումներին։ Դա ինձ թվում է ավելի մեծ գործողություն է, որ կատարում են, որպեսզի ուսանողները բացի տեսությունը ուսումնասիրելուց նաև պրակտիկորեն կարողանան իրենց գտնել թատրոնական աշխարհում։ Փորձառությունը կատարում է նաև Վանաձորի մասնաճյուղում եւ կապը թատրոնի հետ միշտ կա։ Իսկ երազածներ դե ինստիտուտ կա, իհարկե բնականաբար կա, երազած դերեր կա, թույլ տվեք այդ ամենի մասին չխոսել, որովհետև դեռ շուտ է։ Հավեստություն չի թվալ։ Դա խոսենք դրանց մասին։ Դա պարկ էր տալիս, որևէ հոգեվիճակ է ներդրվում, որևէ բան եք սովորում այդ կերպարից։ Կան այդպիսի կերպարներ, որոնց դուք իսկապես հոգեպես ձգտում եք նմանվել եւ առհասարակ ինչպես է ստեղծում ձեզ մոտ, ինչպես է կերտում տվյալ կերպարները։ Ասեմ, կերպարը ստանձնելուց փորձում ենք մարմնավորել։ Նախ լինում են իրավիճակները, երբ որպես մարդ դերասան չենք հաշտվում կերպարի հետ, լինում են, ասենք, ներքին հոգեբանական, այսպես ասեմ, գրիններ, լինում են խնդիրներ, որ ես որպես մարդ դերասան կանեի այսինչը կամ կերպարը դրամատուրգը գրել է այսինչ հետեւյալ գծերը, ու կախված է նրանից, թե որ ժամանակահատվածում է գրել դրամատուրգը։ Այ ասենք, երբ ստացա Միրանի դերակատարումը, փորձեցի այն ժամանակվա խնդիրները այլին, հիմիկվա խնդիրները այլին։ Ճիշտ է, եղավ շատ ռեժիսոր դերասան խմորումներ, բայց փորձեցի գտնել 21-րդ դարի Միրանին, որպեսզի հանդիսատեսը ավելի ճիշտ հասկանա այդ ամեն ինչը։ Շատ բարի, շատ ավելի հետաքրքիր է, երբ դերասան ռեժիսոր համագործակցությունը լինում է եւ կերպարին մեկ այլ շունչ է տրվում, այսինքն երկուստեք որոշվում է կերպարի իմաստը եւ ինչպես մարմնավորել, իսկ կարծում եմ, որ հանդիսատեսն էլ այդ ամենը յուրովի են կարում։ Իսկ ձեզ մոտ ինչպես է ջեմը։ Ի տարբերություն Արամի, Եվգենիայի կերպարը, երբ որ ես մարմնավորում էի եւ process-ի ժամանակ ես շատ ընդհանուր գծեր գտա իմ եւ կերպարի բնավորության մեջ եւ այսպես ասած տեսա ինձ ապագայում, որովհետև Եվգենիա կերպարը ավելի հասուն կնոջ կերպարը, հասուն կնոջ հոգեբանությունը, որը փորձեցի ես ներկայացնել։ Շատ հետաքրքիր։ Շատ դերասաներ սիրում են արդեն խաղալ պատրաստ ներկայացման մեջ, անցնել այն դժվարությունները շուտապույտ, որոշ դերասաներ ասում են հաճույք ենք ստանում հենց փորձից, այդքան ներկայացում չի եկած, ես մոտ ինչպես է։ Դա կա, այո, օրինակ ես ինքս փորձից հաճույք ստանում եմ, բայց ներկայացումը մանավանդ պրեմիերայից համար ավելի մեծ ադրենալին է տալիս, ավելի մեծ էներգիա է տալիս, այո, թե հանդիսատեսի էներգիան, թե կոնտակտը, թե կապը, չգիտեմ, ինձ համար ավելի, այսպես ասած, պարտավորեցնող է հենց ներկայացումը, իսկ process-ների մասին խոսք չկա, դա ամենահետաքրքիր պահերն են։ Հա, ճանչուն եմ ասել, հետաքրքիր է, եթե ընդհանուր միջավայրը հետաքրքիր է, եթե խաղանկերները շատ լավն են, ու ռեժիսորը հասկանում է դերասանին ու տալիս է երբեմն ազատություն, չի դնում կոնկրետ համանապակումներից, բնականաբար շատ հետաքրքիր է անցնում փորձերը ու սիրով է մասնակցում այդ ամենի ջին։ Իսկ հուզմունքը բնականաբար միշտ էլ պետք է լինի, եթե մարդ իսկապես ինչ որ ասելիք ունի հանդիսատեսին, միշտ էլ հուզմունքը լինում է։ Պատահում է դիտողություն հենց կամ խրախուսանք հենց հանդիսատեսի կողմից։ Իհարկե ոչ բարեկամ ծանոթ հանդիսատես, այլ որ փորձուտես այս դերի ժամանակ կամ ինչ-որ վիրավորված են։ Բնականաբար, բնականաբար, իհարկե ամեն ինչ լինում է խրախուսանքը, հանդիսատեսի կողմից լինում է միայն ծաղիկներ։
Նամանավանդ ասենք, որ մեր կոպանի հանդիսատեսը շատ խիստ է։ Իրոք, շատ խիստ հանդիսատես ունենք։ Իմ մոտ արդեն այդ տարբերությունը առաջացավ հենց խաղալ կապանում։ Համեցեք կապանը, ասեմ, որ ժամսի 12-ից մեկ շաբաթ էլ կապանի օրն է, քաղաքի տոնն է եւ լինելու են բազմաթիվ այլ միջոցառումներ, որտեղ նաեւ հանդես է գալու կապանի թատրոնը։ Այս տարի դուրքը տրվում է թատրոններին, Վանաձորների թատրոնի հետ մեկտեղ նշեցում էր քաղաքի տոնը, եւ շատ ուրախ եմ, որ հատկապես նման թատերականացված ներկայացումներով փորձում ենք ներկայացնել մեր պատմությունը, եւ ողջունում եմ բոլոր կապանցիներին, շատ ուրախ ենք եւս ձեզ այստեղ տեսնելու համար, եւ որպես ամփոփում այսօրվա մեր եթերի ինչ կավելացնեք եւ ինչու՞ չէ, նաեւ եթերը ձերն է, դուք ունեք ազատ շփում արդեն հեռուստադիտողի հետ։ Դուր եւս մեկ հարցի պատասխան գործել, եթե հնարավոր է։ Իհարկե, խնդիր չեմ տեսնում։ Շնորհակալություն։ Հետարքիրը կան միջադեպեր, հետարքիր, որ հիշարժան եւ կարող եք այս բանը ներկայացնել, կա ներկայացնել հետ կապվածքան փորձի օր կիքսը եղել կամ ինչ-որ բան այնպես չի գնացել։ Կան ճիշտ լինում են իհարկե այդպիսի բաներ, բայց ճիշտ ասած, որ հիմա հիշեմ, դժվար։ Ես կասեմ։ Ուրեմն մեր դերասաններից ամենակատակասերը Արամն է։ Հա։ Եվ մի դեպք պատմեմ, որ հենց կատարվեց ինձ հետ։ Մենք խաղում էինք Ամանորյան ներկայացում Սամուել Մարշակի 12 ամիսները, ես այնտեղ չար աղջիկ էի։ Խաղում, իսկ Արամը պրոֆեսոր։ Հա, ուրեմն ես գլխարկներով էի, ականջավոր գլխարկներով էի եւ նստած էի կուլիսներում սպասում էի իմ մուտքին։ Գախակիցս թելեր կախված եւ նստած էի հենվել էի աստիճանի շատ մեծ ու երկաթի ծանր աստիճանի վրա։ Ես չնկատեցի ոնց Արամը իմ ականջի թելը կապեց աստիճանին, ինչպես ասում են, քարի թելով, որ անհնար է կտրել։ Եկավ իմ մուտքի ժամանակը, ես մի ոտքը զրեցի բեմ եւ զգում եմ, որ քաշում ինչ-որ բան չի գալիս։ Չփայմեցի, որ կարելի է գլխարկը հանել։ Ես չգիտեմ ինչ գերմնական ուժով կտրեցի այդ քարի թելը եւ մտա բեմ։ Ես մտածեմ աստիճանով։ Կախված այստեղ թելերի ամբողջությունը, իսկ Արամը արդեն պատրաստվել էր այնտեղ, աթոռի վրա հակառակ են նստել, չնայած պետք է դիմացով նստել, եւ սկսեցին բոլորը ծաղել, բացի ես։ Շատ հետաքրքիր է, շատ զավեշտալիով, կարևորը հենց այդ պահն է, որ միշտ չի գնում ստանդարտով։ Շնորհակալություն, շատ հաճելի է ձեզ հետ շփվել, անընդհատ կարելի է խոսել այդ ամենի մասին, սակայն ապոպենք մեր եթերը ֆորմատային առումով այն բավականին սահմանափակեց հավոք, եւ որպես ամփոփում ինչ կավելացնեք, եւ կարող եք ինչ-որ չէ՞ նաեւ բարը մաղթան քողում ունենալ մեր հեռուստատեսին։ Նախ թույլ տվեք ձեզ շնորհակալություն հայտնել։ Շնորհակալություն ձեզ հրավերքի համար, շնորհակալություն նաեւ բոլոր վանաձորցիներին ջերմ ընդունելության, ամենակարևորը հենց դրա համար, եւ որ եկան այսի ներկայացումը, արժանացան ջերմ ծափահարությունների, ինչ որ միշտ սպասում էին վանաձորցիներից։ Շնորհակալություն ձեզ։ Եվ թույլ տվեք ասել, հրավիրել կապան, ինչու՞ չէ, նաև որպեսզի մասնակցեք մեր կապանի տոնին, մենք էլ ձեզ սիրով մեծ աջակցություն կընդունենք։ Ոչ միայն կապանի տոնին, այլև նաև թատրոնի 81-ին, որովհետև հոկտեմբերի վերջին շաբաթը կնշվի թատրոնի 81-ը։ Ահա, շնորհակալություն։ Ողջունում ենք նաև բոլոր կապանցիներին եւ շատ ուրախ ենք, որ ձեզ մոտ կան նման հրաշալի արվեստագետներ, եւ շատ ուրախ ենք ձեզ համար։ Իսկ ես հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ այսօր մեր տաղավարում հյուր էին կապանի Ալեքսանդր Շիրվազադեի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասաններ Արամ Հայրապետյանը եւ Ջեմա Ադամյանը։ Դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին։ Միշտ պետք է ունենալ բարձր տրամադրություն, ժպտալ հաճախ եւ պահպանել առողջությունը։ Իսկ ինչ է կատարվում մեր օրգանիզմի հետ, երբ որ մենք առհասարակ թուլանում ենք, եւ ինչից կարող է դա առաջանալ եւ ինչի հետեւանք կարող է լինել։ Պետք է պարզապես խուսափել ստրեսային իրավիճակներից, իսկ ինչ է կատարվում, եթե աշխատանքային օրը գեր լարված է եւ մեզ անհրաժեշտություն կա թուլանալու։ Իհարկե մոնիտորի մոտ անցկացրած ժամանակից հետո մեր մկանները բավականին լարվում են եւ առհասարակ մեզ մոտ կարող է մինչեւ անգամ այդ ծանրաբեռվածությունից գլխացավ առաջանալ։ Ինչ է անհրաժեշտ եւ ինչ է խորտալիս բժիշկ հոգեբանները, նրանք ասում են, որ պարզապես պետք է 10-ից 15 րոպե օրական մեկ անգամ սանրվել, ինչու՞, որովհետեւ գլխամաշկը այդպես կարողանում է կանալ, ինչի արդյունքում ծրվում է արյունը եւ առհասարակ թեթեվությունը նկատվում եւ անցնում է գլխացավը։ Մասնագետները խորհուրդ են տալիս նաեւ որպես հակադեպրեսանտ օգտագործել
պահպաղակը, այո, մենք համառը շատ ենք սիրում ուտել եւ գուցե հենց չենք նկատում ինչպես, բայց պահպաղակը իր գեղեցիկ ազդեցությունը թողնում եւ ընդհանրապես ասում են համեղ ուտելիքները նույնպես հակադեպրեսանտ են եւ հատկապես խորհուրդ են տալիս յուղոձուկ ուտել մասնագետները, որը պարունակում է օմեգա 3, դա նյարդային համակարգի վրա իր լուրջ ազդեցությունն է թողնում։ Եվ խորհուրդ են տալիս, եթե ձուկ չեք սիրում, ապա կարող եք ուտել բանան եւ պահպաղակային մետեխները գործում են հակադեպրեսանտներից ոչ պակաս։ Շատ հետաքրքիր էր, մինչ անդրադառնալը հաջորդ կետին, ես կպատասխանեմ մեր ռեժիսորի հարցին, որ հնչեցրեց իմ ականջին։ Այս կարծում եմ շատ հեռուստադիտողներ էլ այժմ այդ հարցին անդրադարձան, թե իսկ եթե մարդ ճաղատ է, ինչպես սանրվի։ Ես ուզում եմ անդրադառնալ, ասում են, երբ որ մարդ ճաղատ է, սրտիչով փաթաթել գլուխը եւ առասարակ որակյորը շփել։ Կարծում եմ ստացա վարտակը մեր հարցի պատասխանը եւ շարունակեմ։ Առհասարակ մեր սումները նույնպես անհրաժեշտ են մարդուն, որպեսզի ստրեսից ազատվի, էներգիայի պահպանելու համար 30 վայրկյան մերսեք քթի տակ, հոնքերի արանքը ներքևի շուրթի տակ եւ ձեռքի ապրի կենտրոնները, որտեղ էներգետիկ աղբյուրներ են եւ այն բավականին ձեզ կթուլացնի։ Ձերքերի ափերը շփելը նույնպես շատ օգտակար է, նրանք ասում են ամբողջ ուժով այսպես լավ շփում եք ձերքերը եւ երբ որ տականում են, դրանք նույնպես հակադեպրեսանտներ են, նույնպես խորհուրդ են տալիս շփել ականջները եւ այս դեպքում կարույի գնանք, խորհուրդ են տալիս նրանք եւ կենտրոնանանք աշխատանքի վրա։ Դյուրը կախարդիչ օժոնի եւ մշտապես մենք ասել ենք այդ մասին եւ առասարական արդեն գիտական հետեւություններ, սակայն այս անգամ չենք խորան այդ թեզիսների մեջ եւ կասենք, որ պարզապես էներգիայից ազատվելու համար, իհարկե բացասական էներգիայից ազատվելու համար անհրաժեշտ է ցնցող ընդունել, էմոցիոնալ լարվածությունը թոթաբելու համար բժիշկները խորհուրդ են տալիս 15 րոպե կանգնել ցնցողի տակ եւ այդ ջրի շիթը ձեր գլխամարկը մերսելով կամ ուսերը մերսելով կարողանում է թույլատնել ձեր մկաններն, ինչը ազատում է ձեզ բացասական էներգիայից։ Հաջորդ խորհուրդը մի քիչ տարօրինակ է, բայց արևելյան մասնագետները խորհուրդ են տալիս տան մեջ 27 առարկա տեղափոխել, նրանք ասում են, որ այդպես էներգիան տան տեղափոխվում է եւ կարծես ցիրկուլյացիա է եղնում եւ բավականին տան մթնոլորտը փոխվում է եւ այդպես նույնպես կարող եք ձեզ տանը շատ լավ զգալ։ Նրանք հավաստի ասում են, որ անպայման սա գործող մեթոդ է, փորձեք եւ կհամոզվեք։ Փորձենք տանը 27 առարկա տեղափոխել տարբեր տերեր։ Մենք կանադարնանք հաճախ հատկապես հայ դիգնեի կներես, սիրում են, չէ՞, ձանձանում են նույն ձևից եւ անթա տեղափոխում են պահարանը, հեռուստացույցի տեղը եւ անթա ինչ որ սիրում են տան մեջ փոխություն արել։ Բայց ամեն այնուհանդերձ դա որոշակի անդրադարձ ունենում է ձեզ վրա եւ նորություն ընդհարմությունը բավականին հետաքրքիր է, չէ՞, տուն մտնելիս արդեն նույն կերպ չես մտնում, ինչ որ նոր բան է։ Իսկ մինչ հաջորդ կետին անդրադառնալը մենք դիտենք հումորային տեսանյութ, որից հետո կանդրադառնանք, ինչը կարծում եմ։ Դու նույնպես հրաշալի հակադեպրեսանտ է ամենաառաջիններից։ Այո։ Արգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ շարունակում ենք մեր այն բաժինը, որտեղ կներկայացնենք հիմնականում հակադեպրեսանտներ մեր առօրյայում առհասարակ օգտագործելու համար։ Սրանք շատ պարզտարական բաներ, որոնք կարող են կենցաղային վարժությունները, որոնք կարող են իհարկե նպաստավոր լինել մեր օրգանիզմի համար, ինչն էլ պատասխանատու է մեր էմոցիոնալ դաշտի համար։ Եվ այսպես աստիճաններ 30 վայրկյան վեր վար արեք, ինչը կարող է նաև ձեր արյան շրջանառությունը կարգավորել եւ թթվածնով հարստացնել ուղեղի այն հատվածը, որոնք պատասխանատու են էմոցիոնալ սթրեսի ղեկավարման համար։ Ձերքերը թափար, եթե նանցած դեպքում ձեռները շփում ենք, ապա այս դեպքում թափարում ենք, հիմնականում ասում են, որ սթրեսը արտահայտվում է նաև ուսերի մոտ կծկումների ձևով եւ այս դեպքում նաև պարանոցի ողնաշարի գոտկա սրբոսկրային հատվածի մկանները նույնպես լարվում են եւ դրանում լավ օգնություն կարող են ցուցաբերել լողը եւ մերսումը։ Տան աշխատավարում կարելի է թուլանալու ոչ բարդ վարժություններ անել, անհրաժեշտ է պտտել ձեռքերը, տարածել տարբեր ուղղություններով, ինչպես նաեւ թափահարել ոտքերը։ Ահա այլ մի թեթև տարբերակ է որպես հակադեպրեսանտ։ Լավ հակադեպրեսանտ կարող է հանդիսանալ նաեւ մաքրությունը, ոչ միայն տան, այլ նաեւ հոգեկան աշխարհում։ Այսինքն մարդը տան մաքրությունը պահպանելով կարողանում է նաեւ իր ներաշխարհը կանոնակարգել։ Հոգեբանները խորհուրդ են տալիս կանոնակարգել նաեւ տան
գործերը, պահարաները դասավորել, այդ կերպ մարդ իր ներքին զգացողությունները նույնպես արթնացնում է և թվում է, թե տան կանոնակարգված լինել նույնպես իր ներաշխարում կանոնակարգվածության հետ է զուգահեռվում և համեմատվում, ուստի մշտապես խորհուրդ է տրվում դասավորեք իրերը իրենց տեղում դնեք և պահարանները, դարակները, առասակարգերը դասավորված լինելով, դուք որոշակյալ հանգստություն եք ձեռք բերում և թվում է, թե այդ նույն կանոնակարգվածությունը նաև ձեր ներաշխարում է։ Հաջորդ խորհուրդը գուցե դժվար լինի բազմանդամ ընտանիքում իրականացնել, բայց ամեն դեպքում կարող եք ձեզ համար մի անկյուն գտնել և եթե հնարավոր է միայնակ լինել, այդ դեպքում կարող եք հեշտությամբ համակարգել մտքերը, միացնել սիրելի երաժշտությունը, բացել սառնարանը, վերցնել սիրելի ուտելիքը և կարելի է նաև գրի առել այն ամենը, ինչ է ձեզ համար շատ սիրելի և մոտ ապագայում երազանքի տեսքով ձեզ մոտ հայտնված է և իհարկե հստակ ծրագիրը կօգնի կողմնորոշվել հետագա գործողություններում։ Արոմաթերապիայի մասին բազմիցս խոսել ենք և մշտապես գիտենք, որ կան որոշակի տեսակի բույրեր, որոնք կարող են մեր հոգեկան աշխարհի վրա, մեր տրամադրության վրա իրենց առադարձ ունենալ։ Իսկ եթե ձեզ մոտ կան ստրեսային իրավիճակներ, ինչ պետք է անել։ Պարզապես պետք է ունենալ ձեռքի տակ այն բույրը, որը ձեզ լավ հիշողության է բերում, այսինքն այն ժամանակահատվածը, երբ որ դուք ձեզ երջանիկ եք զգում և այդ տվյալ բույրը ասոցացվում է հիշողության հետ, դու կարող եք այդ նույն օծաների, այդ նույն բույրը ձեռքի տակ ունենալ և միանգամից կթարմացվի ձեր հիշողությունը, ինչի արդյունքում մել դուք կազատվեք բացասական էներգիայից։ Հաջորդ խորհուրդն է՝ պարեք, տան անպայման պարեք, սա շատ լուրջ հակադեպրեսանտ է և ասում են, որ ի տարբերություն մարզասրահների, որտեղ կատարում է մկաների ձգում և այլն, սա նաև զվարճանք է և շատ օգնում է։ Ես ասեմ, որ առաջ էի շատ դանում, ներկայացումներից առաջ, որ շատ էի լարվում, սխմի թրշկոտալը, տեղում կանգնած սխմի թրշկոտալը և դա բավական լիցքաթափում էր։ Իսկապես մարմնի գործոնը շատ կարևոր է, հոգու փոխկապակցված են, չէ՞, մի քիչ հեռու, մի քիչ, բայց սովետական ժամանակներում ասում էին առողջ մարմնում առողջ հոգի, հիմա փոխկապակցված են, մարմնի այդ գործողությունները կարող են իսկապես հոգու վրա իրենց գեղեցիկ դրական ազդեցությունը թողնել։ Ուստի մի քիչ կարելի նաև խենթանալ, հատկապես եթե տանը ուրիշ մարդ չկա, հաճախ տեսնում ենք վերջերս Facebook-ով մի տեսանյութ տեսա, որտեղ մի շատ լուրջ հագուստով, յունիֆորմով, այսպես ասած համազգեստով կին տեսնում է մարդ չկով և սկսում է ամբողջությամբ տվել պարին և գժական խելարը, այսպես ասած, սկսում է պարել։ Կարելի է տանը, եթե հատկապես տանը մարդ չկա, որ կարող է այդ ամենը գաղտի տեսանակահան, մեզ տանք այդ խելար խենթ պարին և ահագին կարող ենք թեթևանալ։ Իսկ այժմ մեզ մոտ Ինտերֆուտբոլ բոնուսն է, որը կներկայացնի մեր գործընկեր Դավիթ Սահակյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք և բացենյակը շարունակում է իր ընթացքը, հիշեցնեմ, որ արդեն մեր եթերի բաժինն է, որտեղ էլ մենք ներկայացնենք այն մի քանի կանոններ, որոնք անհրաժեշտ է պահպանել խանութում։ Պետք է պարզապես հիշել, խանութում գտնվել կատարելիս պետք չէ վաճառողին որոշակի քմհաճույքներով զբաղեցնել կամ էլ ձգձգել անվճռականության պատճառով և զբաղեցնել նրա աշխատանքային օրը։ Երբ որ բանկում կամ խանութում մոտենում են դրամարկղին, պետք չէ վերջի վարկյանին հանել գումարը և սպասեցնել դա աշխատողին, դրա համար նախապես պետք է արդեն պատրաստ գումարը ձեռքի ունենալ և անմիջապես կատարել վճարումը։ Դարձյալ ժամանակի հետ է կապված հաջորդ էթիկետի կանոնը պետք է հիշել, որ խանութում պետք չէ ժամանակը սպառել, հատկապես երբ որ ձեզ վերադարձրել են մանրը և դուք անտած ժամանակը սպառումը քաշվելիս պետք է հիշել, որ ժամանակակից աշխարհում կյանքի տեմպը փոխվել է և դուք կարող եք որոշակի օրը խանգարել այդ ռիթմին։ Սովորաբար երբ մեզ զիջում են դուրը անցնելիս, ինչ-որ տեղով անցնելիս, պետք չէ ավելորդ համեստություններ ցուցաբերել, ասել ոչ, ուղղակի այս դեպքում տեղատվեցին, ճանապարհատվեցին, մենք անցնում ենք։ Եթե հյուրը գալիս է տղամարդի վկին, իհարկե բնական առաջին ասում ենք կինը և հետո տղամարդի, եթե հավասարակ շրող դռներն, այս դեպքում կինը բացում է և տղամարդը հետևի սպահում է դուրը, որպեսզի հետո ինքը մտնի, և այս դեպքում մտնենք աջ կողմը, որպեսզի հակառակ կողմից, եթե մարդ է գալիս, ձախով նա կարողանա մտնել։ Դարձյալ մուտքի ելքի հետ կապված է հաջորդ էթիկետի կանոնը և խանդում առասարակ հիմնարկներում, երբ որ դուրը բացում ենք և ներսում մարդ կա կանգնած, պետք է թողնել, որպեսզի ներսից դուրս գա տվյալ մարդը, այնուհետև դուք ինքներդ կմտնեք, այսպես դուք կարգավորեք առհասարակ ելքը մուտքը, այսպես ասած, ինչի արդյունքում էլ ներսում խցանումներ չեն առաջանում։
Այսքանն էր այսօրվա համար, սիրելի հեռուստադիտողներ, հուսանք ձեզ ներկայացրեցինք հետաքրքիր ինֆորմացիա, իսկ դուք մնացեք Ֆորտունա մարզայինի հետ և եղեք երջանիկ։ Ժպտացեք հաճախ, ունեցեք գեղեցիկ տեսք, ինչպես նաև հիշեցնեմ, որ այսօրվա իմ գեղեցիկ տեսքը ապահովել է Ջեսիկա գեղեցկության սրահը, որը գտնվում է Տիգրան Մեծի 24-ի 3 հասցեում։ Առհասարակ մարդու տրամադրությունը կապված է իր գեղեցկությունից, իսկ այս տվյալ պարագայում իմ տրամադրությունը դարձյալ կապված է իմ գեղեցկությունից, ուստի ընտրեք գեղեցկության և առհասարակ տրամադրության ձեր բանաձևը, այցելեք Ջեսիկա գեղեցկության սրահ և ունեցեք թարմ և գեղեցիկ տեսք, Ջեսիկա ձեր գեղեցկության բանաձևը։ Իսկ այժմ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, իհարկե կհանդիպենք հաջորդ մեր եթերում, իսկ էստաֆետը հանձնում ենք մեր գործընկերներին և ասում ենք մնացեք բարյավ։